Սև կատվից էլ մեծ ինչ-որ բան է անցել Թրամփի ու Մասկի միջով։ Երբեմնի ընկերների վերադաս ու աշխատող հարաբերությունները մեղմ ասած թշնամանքի են վերածվել։ Այնինչ գրում են իրար մասին երկու գիգանտները պարզապես անհավատալի է։ Նրանք հրապարակավ վիճել են։ Աշխարհի ամենահարուստ մարդը Սպիտակ տան ղեկավարին ստախոս է անվանել, ասել է, որ առանց իր օգնության Թրամփը չէր հաղթի ընտրություններում եւ անուղղակիորեն մեղադրել է նրան մանկապղծության համար։ Ժամանակն է իսկական ռումբ նետելու։ Դոնալդ Թրամփն Էփշտեյնի արխիվներում է։ Ահա թե ինչու փաստաթղթերը դեռ չեն հրապարակվել։ Լավ օր եմ մաղթում, Դոնալդ Ջոն Թրամփ։ Էփշտեյնը մի սկանդալային գործ է, որն առաջացել է 2000-ականների կեսերին։ Ամերիկացի ֆինանսիստ Ջեֆրի Էփշտեյնը մեղավոր է ճանաչվել մարմնավաճառության կազմակերպման, նաև դատապարտվել է անչափահասների բռնաբարության համար։ Միլիարդատերը կրկին ձերբակալվել է Միացյալ Նահանգներում 2019 թվականի ամռանը, երբ նրան մեղադրել են աղջիկների, այդ թվում 14-ամյա երեխաների թրաֆիքինգի եւ նրանց մարմնավաճառության դրդելու համար։ Էփշտեյնին սպառնում էր մինչև 40 տարվա ազատազրկում, բայց 2019 թվականին ֆինանսիստին մահացած գտան իր բանտախցում։ Ամերիկացիների շրջանում տարածված տեսություն կա, որ նա քաղաքական գործիչներին, գործարարներին, արվեստագետներին աղջիկներ է մատակարարել, այդ թվում անչափահասների։ Եթե մտածեցիք այսքանն էր խնդիրը, ապա ոչ։ Թրամփը պատասխանել է, որ ձեռնարկատերը խելագարվել է եւ առաջարկել, որ Մասկի ընկերություններն այլևս չստանան պետական սուբսիդիաներ եւ պայմանագրեր։ Թրամփի հետ կոնֆլիկտի ֆոնին Մասկի կարողությունը մեկ օրում նվազել է 34 միլիարդ դոլարով։ Թե ինչ չեն կիսել նախագահն ու միլիարդատերը ներկայացրել են միջազգային լրատվամիջոցները։ Նախորդին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ հիասթափված է իր երբեմնի դաշնակից Իլոն Մասկից։ Սպիտակ տան ղեկավարն այս մասին խոսել է Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ հանդիպման ժամանակ։ Ես շատ հիասթափված եմ Իլոնից, ես շատ եմ օգնել Իլոնին։ Նախկինում լավ հարաբերություններ ենք ունեցել գործարարի հետ, բայց չգիտեմ հիմա այդպես է, թե ոչ։ Խոսելով Էփշտեյնի գործի մասին, Թրամփը պարզապես ասել է, որ Մասկը խելագարվել է։ Իլոնը խելագարվել էր, ես նրան խնդրեցի հեռանալ։ Ես հետ եմ կանչել էլեկտրական մեքենաների գնման արտոնագիրը, որը բոլորին ստիպում էր գնել էլեկտրական մեքենաներ, որոնք այլևս ոչ ոք չէր ուզում գնել, եւ նա պարզապես խելագարվեց։ Դրանից հետո Մասկը հայտարարել է, որ Սպիտակ տան ղեկավարի կողմից սահմանված սակագները տարվա երկրորդ կեսին կհանգեցնեն ռեցեսիայի։ Նա ասել է, որ Միացյալ Նահանգների նախագահի վերջին հայտարարությունների լույսի ներքո իր SpaceX ընկերությունն անմիջապես կսկսի շահագործումից հանել Dragon տիեզերանավը, անձնակազմեր եւ բեռ միջազգային տիեզերակայան հասցնելու համար, ինչը կարող է ազդել երկրի տիեզերական ծրագրի վրա։ Իսկ ինչու երբ վիճեցին երբեմնի մտերիմները։ Մայիսի վերջին Իլոն Մասկը հրապարակավ քննադատեց Թրամփի վարչակազմի մեծ գեղեցիկ օրինագիծը, որը նախատեսում էր հարկային արտոնությունների երկարաձգում եւ դաշնային ծախսերի կրճատում 1.5 տրիլիոն դոլարով։ Փաստաթուղթը դարձավ Միացյալ Նահանգների նախագահի նախընտրական խոստումների իրականացումը։ Ես հիասթափված էի տեսնելով հսկայական ծախսերի օրինագիծը, որը անկեղծ ասած մեծացնում է դեֆիցիտը, այլ ոչ թե նվազեցնում այն։ Հետագայում նա մեկ անգամ չէ, որ խոսել է այս փաստաթղթի մասին, մասնավորապես գործարարն այն անվանել է զզվելի եւ հայտարարել, որ օրինագծի օգտին քվեարկած բոլոր կոնգրեսականները սխալ են վարվել եւ գիտեն դրա մասին։ Թրամփը հակադարձել է ասելով, որ գործարարը գիտեր, թե ինչպես է ընթանում օրինագծի վրա աշխատանքը։ Նա խնդիր չուներ այդ օրինագծի հետ եւ հանկարծակի խնդիրը ծագեց ու զարգացավ, երբ նա իմացավ, որ մենք պատրաստվում ենք չեղարկել էլեկտրական մեքենաների հարկային վարկը։ Կնախընտրեի, որ Տեսլայի եւ SpaceX-ի հիմնադիրը քննադատեր իրեն, այլ ոչ թե մեծ գեղեցիկ օրինագիծը։ Մասկը պատասխանել է, որ Միացյալ Նահանգների նախագահի խոսքերը սուտ են եւ որ փաստաթուղթը իրեն երբեք ցույց չեն տվել։ Այնուհետև գործարարն աջակցել է Թրամփի իմպիչմենտի կոչին, համաձայնելով X սոցիալական ցանցում արված գրառման հետ, որը կոչ էր անում հեռացնել Թրամփին եւ լիազորությունները տալ փոխնախագահ Վենսին։ Միլիարդատերը ի թիվս այլ բաների առաջարկել է ստեղծել չափավոր ընտրողների շահերը ներկայացնող նոր քաղաքական կուսակցություն։ Անե Հայրապետյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։